Ողջույն, եթերում Facebook-յան շապատն է։ 5 շաբլին զաներ ստացվեց։ Երևանում լուրեր տարածվեցին այն մասին, որ Մոսկվայով Վլադիմիր Պուտինի հետ բանակցությունների մեկնած Նիկոլ Փաշինյանի վերադառնալուց հետո Հայաստան պետք է ժամանի հայ ռազմագերիներով Իнкնաթիր։ Իнкնաթիրը եկավ դատարկ։ Նաի Ռա Զորոբյան, Բաքու-Երևան շվերտը եկավ դատարկ առանց հայ ռազմագերիների։ Մինչ այդ Վարչապետի եւ Ավինյանի խոսնակները հաստատել էին, որ հայ ռազմագերիներով Իнкնաթիրը քիչант վայրեջ կկատարի Երևանում իսկ իշխանական կայքերն արդեն սալյուտային խփում ծնողները շունչները պահած սպասում էին ինքնաթիռի վայրեջքին ինքնաթիռի որ այդպես էլ չբերեց իրենց ворթիներին հետ գրություն իդեպ այսօր կրկին Ադրբեջանի արտաքին գործերի նախարար բայրամովը հայտարարել է որ ռազմագերիների հարցը փակված է իրենք բոլոր ռազմագերիներին վերադարձրել են իսկ մնացյալ գերեվարվածները ահաբեկիչներ են արփինե հովանիսյան Տուկբոլորըտ այդտեղ աշտոն մաշողներդ խոսող թե լերող։ Хоկիները ծատանային վաճառած մարդակերպերեք։ Ոչ կյանքը, ոչ ماہը, ոչ ահա որ մեծ վիշտը հարգել չէ, անգամ տեսնել չգիտեք։ Անասելի հատուցում պետք է լինի, այսքան ցավը արյունը վիշտը մենակ մեջ չի մնալու։ Խաղախաթիական գիտակցություն ՀԿ-ի ղեկավար Նարեկ Սամսոնյան։ Այս իշխանությունը կապիտուլացիա ստորագրած ու աշնամու առաջ կզած իշխանությունը սրանք ոչ գերի վերադարձնող են, ոչ տարածքային ամբողջականություն պահող, ոչ էլ ներքին անվտանգություն ապահովող։ Սրանցից ինչքան մեծ спаսելիքներ ունենակ են, քան ավելի մեծ հիաստափություններ է կստանալու, եւ դրանով մարտահարسلու էկ մեր գործը։ Հայերենիք գուսակցության վարչության անդամ Արսեն Բաբայան Զարմանում եք, երբ ասում եմ թուրքերք։ Միայն թուրքը կկարողանար այդպես դաժան վարվել ղերիների հարազատների նկատմամբ։ Խոսքեր չեմ գտնում զայրույթս արտահայտելու համար։ Չէ, իհարկե կան այդպիսի խոսքեր, բայց ցավոք դաստիարակությունս ցույլ չի տալիս, այդքան հայ հoyանքը հրապարակային հնչեցնել։ Ազգային ժողովի նախագահին պատգամավոր Նաիրա Կարապետյան։ Իգնատիռը Բաքվիջ ժամանեց դատար կառանց գետ 1 ռազմագերու։ Կապիտուլացիա ստորագրողը չի կարող լինել բանակցող, հասկացեք հայեր։ Վերջնագում կալման մեջնակապիտուլանտ է, ով ունի նաև զիտյումների ինչ որ բանավոր պայմանավորվածություններ։ Կրկնում եմ ռազմագերիների անհապաղ վերադարձը պետք է լինի նախապայման, իսկ նախապայման դնելու համար պետք է ունենալ հերինակություն՝ տղաները պատանդ են գերին և ոչ քաղաքական կեղտոտ խաղերի առեվտրի եւ մանիպուլյացիաների զո։ Նիկոլ գնա, Ինքնակամ գնա, հանուն մեր ապագայի գնա։ Գերիների հարազատներին մեծ ուշ եւ համբերություն։ Սարկիս Մնոյան Ձեր թուրք աղբերները մի անգամ էլ թքեցին ձեր երեսին։ Ո՞ւր են անձրևա գալիս մագնեշի կրուտիտները։ Ոշացնում եք ճեղավ։ Գերիների փոխարեն Հայաստան ժամանակ գեներալ Մուրադովը հայտարարեց, որ դա կեղծ պրովոկացիա էր։ Դիտենք մեր տեսանյութը։ Один вопросик только правленных. Почему вы должностные лица Армении вчера заявляли, что придут в война? Ложь провокация, спросите у них. Они вводят заблуждение населения. И Ты не сам... было запланировано? Не было. Это был обычно простой рабочий визит. Который... А сейчас вы едете к Пашиняну на встречу, я правильно понимаю? Не комментирую. Все, спасибо. Не комментируете. Спасибо. Москвам Никол Пашинян Владимир Путин едет. Харцери Бавакан Лайнспектор, Спектр Кнаркет Сксат Русакам Погеров Норхайкакан Атомакан Каруцелу и Чарка Верчатшат Բանակցությունների մասին նորանոր առաջարկներ Աղասի Ենոքյան Եվ դուք հավատո՞ւմ եք, որ ատոմակայանի պատվաստումների մասին խոսակցությունների համար էին մեկ շապիկ ողել հագու պայմաններում throashել ծուր կոստյում հագցրել ու տարել Պուտինի մոտ По ходу с самим Пашиняном минус Пашинян хоть какой-то плюс Хага к փողնախագա Արմեն Աշոտյան Կարծես իրոք երկու Հայաստան կա հիմա կա Հայաստան ու չի Հայաստան Հայաստանում մարտիկ անհանգիստ են իրենց երեխաներին գերությունից սпасելով, չհայաստանում չմարտիկ անհանգիստ են սուտի ընտրությունների նախընտրական ցուցակում իրենց տեղի համար։ Հայաստանում մարտիկ ՏՆԹ տեստ են հանձնում իրենց ворթիների մասունքները գտնելու եւ վերջապես թաղելու համար։ Չհայաստանում դավաճան պաշտոնյաները կոവിഡ്ի տեստ են հանձնում, որ ժողովրդի հաշվին հերթական անիմաստ գործողman łekնեն։ Հայաստանում մարտիկ պատիվ են առնում երրաբլուրի հերթական խորշում ամփոփված վաղամերիկերի տասարդի աճունն ամփոփելիս։ Չաաստանում մի վիժված քիստերիկ չտղա չնախարարին պատվի է առնում ծափահարություններով, ստորացուցիչ, ճշտոնանքությունից հետո Հայաստանում մարտիկ փող են հավաքում անթամահ հատված զինվորին ժամանակագից վերջույթ գնելու համար։ Չէ Հայաստանում այդ տղայի վերջույթը թուրքերին նվիրած ստահակները դրա դիմաց շարունակում են ապքե հավաճար ստանալ։ Հայաստանում մարտիկ ամաճում ամա են ուրախանալ։ Չէ Հայաստանում վիժված քաղաքապետը շատերվանների երաշտությունն է միացնում, որպես թուրքերին նվիրված հայրենիքի տուր։ Մենք ոչ միայն Արցախն են կորցրել, մենք նաև Հայաստանն են կորցնում եւ աշխարագրական եւ բարոյական իմաստներով, քանզի турքերին տրվում են ոչ միայն Մերսյունիքի եւ Արցախի բարձունքները, այլև մեջ ժողովրդի բարոյական ողննիշները։ Հայ-ադրբեջանական սահմանը յուրաքանչյուրը այլևս գծում է իր սրտում։ Ու GPS-ը այստեղ կապչունի։ Օկտատեր Արամ Գևորքյանն էլ տեղադրել է EBRD-ի երկու նախագծերը 2020 և 21 թվականների։ Գրող Մարինե Պետրոսյանը բանաստեղծ Violet Grigoryan-ի աճին գրել է Ari Khosenk Violet։ Մարինե Պետրոսյանի գրառումը մասնակի կրճատված։ Բարև Violet նորից ուզեցի խոսել քես այդ անцаծամար եւ նախորդ նամակս գրում է՝ Պարտությունը դեռ չեր եղել Հայաստանի ողնաշարը դեռ չարդված չէ։ Այսօր 2021 թվականի ապրիլի 3-ն է։ Այսօր մեր երկրի ողնաշարը ջարդված է։ Մեր երկրի ողնաշարը ջարդված է եւ Հայաստանը համրացել է։ Գլուխն առել է ափերի մեջ, աճկերը փակել է ողբումը, ինքն իր վրա ամբար ողբում է։ Ես չեմ ուզում sense شارունակվի, ари խոսենք, վիոլետ, ари խոսենք եւ խոսքը նորից դարձնենք հնարավոր։ Երբ խոսքը նորից դառնա հնարավոր, մենք կկարողանանք գցել նոր ճանապարհ, մենք երկուսս էլ տեսել ենք, թե ոնց է Հայաստանը ծնվեց։ Ինքը ծնվեց ազատության հրաապարակում, ինքը ծնվեց խոսքով եւ շարունակության մեջ, որ ծկվեց 33 տարի։ Խոսքը կենտրոնական դեր ուներ հարապարակները կենտրոնական դեր ունեին ու հիմա հայաստանը եկել է դեմ առել պատի ու եթե հայաստանը որի անցած ճանապարի մեջ խոսքը կենտրոնական դեր ուներ եկել դեմ առել պատի ուրեմն մեր անցյալ խոսքի մեջ մի կարևոր բան սխալեր ուրեմն մենք հիմա նոր խոսք պետք է ասենք արի խոսենք վիոլետ արի նոր խոսք դարձնենք հնարավոր քաղաքական դաշտը չի կարողանում նոր խոսք ասել հին քաղաքական դեմքերը խճճվել են սեփական անցյալի հանգուցավոր տելակտիկում Բոլորն էլ գիտեն, հասկանում են, որ մեծ ու փոքր սխալներ են գործել, բայց եթե դրա մասին խոսեն, քաղաքականապես տուժելու են։ Դրա համար էլ Իսկ նոր քաղաքական դեմքերից ես ոչ մի սпасելիք չունեմ։ Իրենք մտահարված նույնն են ինչ Նիկոլ Փաշինյանի թիմը՝ նույն սխեմատիզմը, կյանքը կառքախոսներով պատկերացնելու, նույն պիонерական հակումը։ Եդ Ուրեմն մնում են ես ու դու՝ բանաստեղծներս։ Մերն է խոսքը, որ ամենասկզբում էր քաղաքական խոսքից առաջ։ Մերը հիմքի են քարնավորի վրա բարձանու ماشենքը, ու քանի որ շենքը ջարդ ու փշուր աԵղել, ուրեմն մեր մեղքն էլ կա, ուրեմն հիմքի քարը սխալ ենք տაშել, աի նորից տաշենք քարը վիոլետ արի խոսենք Արմանդ Յոն անունով օկտատերն էլ հարց է տվել, բայց հետաքրքիր է թե ով առաջինը կմեռնի, Նիկոլը թե Հայաստանը, Հունաննայիրյան։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչության դեգերի վարչության նախագին պետ Վահե Մինասյան։ Այն գրանցված չի Հայաստանում Պաշտոնիչ են, բայց պաշտոնապես հայտարարում եմ Ուիդը անկեղծ լինելու համար պետք է ասեմ, որ առանց ձեգի պետական գրանցման պետական կարիքների համար ումիշարկ այլ ձեգերի մասին օրենքով սահմանված դեպքերում նույնպես կարելի է ներմուծել ձեգ։ Միգուցե այդ կերպ պետք է պատասխանել, բայց պատասխանված ալ կերպ ցավոք։ Ամեն դեպքում կա մի քանի տարբերակ։ Երևի սխալ էին զեկուցել ինքն է սխալ պատասխանել, բայց դա արդեն կարևոր չի այժմ։ Հակառակ ող պարագայում ավելի ված կամ երրորդ տարբերակը, որին շատ ավելի եմ հակված Ոչ մի բան չէին նախապես զեկուցել։ Դե այդ պահիտակ մտածեց։ Գրանցումը որնա դա ինչա, ումշուննա։ Հա, երևի էլի, ոնց էլ չլինի գրանցված կլինի։ Ու հնչեց գրանցվածը պատասխանը։ Ցավում եմ իսկ հարցնողը, իրոք որ գիտի ինչա հարցնում։ Խաղաղագետ Գագիկ Համբարյան, դավաճան Նիկոլը խապել է Պուտինին։ Հայստանի վարչապետի աթորին զմրծված է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հարցին Սպուտիկը գրանցված է արդեն Հայաստանում պատասխանել է այո մասնագետները փաստում են որ այդ պատվաստանյութ Սպուտիկ V-ն որը ըստ եղերի մասին օրենքի նույնպես համարվում է դեղ գրանցված դեղ չէ Հայաստանում ստացվում է որ Դավաճան Նիկոլը հերթական անգամ ստել է ու այս անգամ խաբել է Պուտինին Դավաճան Նիկոլի գեղցի ճարկությունները դեռ մեծ խնդիրներ են ներելու մեզ համար եթե այդ թերուս հայտարարությունը շարունակե գեկավարել Հայաստանը Մոսկվա աշխատանքային այց կատարած Նիկոլ Փաշինյանը հանդիպում ունեցավ նաև ազգությամբ հայ իրավաբանների հետ։ Այստեղ Երևանում անմիջապես հայտնաբերեցին, տարอรոչեցին եւ ամոթի ցուցակում ներկայացրեցին հանդիպած անձանց։ Արցախի նախկին Միփ Ռուբեն Մելիքյան։ Հարաբերակում եմ այսօր Գերագույն դավաճանի հետ Մոսկվայում հանդիպած հայերի ամբողջական ցուցակը։ Ցավոք նրանք բոլորն իրավաբաններ են, վերջերս գրանցված հայ իրավաբանների ասոցիացիայի անդամներ։ Հրապարակում եմ երկու նպատակով։ Առաջին այդ անձանց բարոյական པարսավանքի յենթարկելու համար, երկրորդ՝ իգիտություն նրանց ճանաչողների։ Հուսով եմ կբացատրեն, թե ինչ աստիճան վիժվացքի այդն հանդիպել։ Հուսով եմ այդ էժան բемаկանացման մասնակցած գոլեգաները հրապարակավ կապաշխարեն։ Մենք քիչ առաջ գործնականում ավարտեցինք Ռուսաստանի դաշնության նախագահ과의 հետ մեր հանդիպումը, բանակցությունները։ 3.00-ի ժամվա ընթացքում ես գործնականում ելորակարքի բոլոր հարցերը եւ նրբությունները կարողացանք քննարկել եւ կարող եմ ասել, որ շատ կողեմ հանդիպման արդյունքներից ընդհանուր առմամբ իհարկե կարող եմ ասել, որ Ռուսաստանի ղեկավարի հետ շատ բաց հարաբերություններ են հաստատված եւ མ་արավանդ վերջին ամիսներին այդ հարաբերությունները իրանց բնույթով ավելի ամ միջական են դարձել եւ այսօր էլ քննարկեցինք բոլոր հարցերը մեր երկու օմորակարքի տարածաշրջանային նույնիսկ միջազգային համաբերությունների այն հարցերը, որտեղ փոխադարձաբար առնչվում ենք։ Ու հանդիպումը շատ արդյունավետ է անցել։ Փաստաթուղթ չենք ստորագրել, բայց խոսեն ենք մի շարք փաստաթղթերի մասին, այդ թվում անվտանգային ոլորտի նախկինում ըստորագրված փաստաթղթերի հետագա իրագործման մասին չնայած այս փաստաթղթերը կամ համաձայնությունները իր գործում են նաև այսօր դուք գիտեք որ մենք ունենք համաձայնագիր հայ-ռուսական համատեղ զորախմբի մասին եւ մենք ունենք համաձայնություն տարածաշրջանային հակաօդային պաշտպանության ընդհանուր համագործակի մասին եւ այդ համաձայնագրերը գործում են եւ մենք քննարկել ենք այս նոր իրավիճակում այդ համաձայնագրերի դրույթների իրագործման կոնկրետ պլանի եւ մեխանիզմների մասին Արողջապահական կազմակերպիչ Գևոր Գրիգորյան ցանոթացեք սա Գրիգոր Քեցյանն է մոսկվայում բնակվող ճակերտաոր հայ, ով մասնակցել է Դավաճանի հետ հանդիպման բեմականացմանը։ Զարմանալի չէ, քանի որ ըստ իմ ունեցած տեղեկատվության սա Հայաստանից փախել է, որովհետեւ բռնվել է հոգու թուրքերիշ ぴոնաժ իրականացնելու համար։ Ինչպես կոճեք այս երեւույթը։ Կրեմլուկ Նիկոլ Փաշինյանի պահվածքը եւ տեսքը դուր չեկավ հայ օկտատերերին։ Խախագետ Անوش Սեթրակյան կամ օկտատեր Էն Նորիկյան։ Լավ, այդ մարդը իմիջմեյքեր ճունի, չեն ասել, որ խախան անելուց հոգնած տարիքով, բայց հղի կնոջ տեսքով չեն megenում author-ին, փեշերի տեղ բիջակը փռած ու մշտական վիզը ծուր։ Լավ փոխաբերական իմաստով ողնաշար ճուն էս ֆիզիկապես էլ չունես, վախտերի Սարգիս Մնոյան бронежиլետի տեղը կրեսլո էր հակել ፒջակիտակից Իշխանական պատգամավորները հայգերիների ճի վերադարձին առանձնապես չեն անդրադարձել նրանց եջերին այս օրերին ավելի շատ կարելի է տեսնել կիլոմետրերով նախնտրական ասֆալտ կատարված նախնտրական աշխատանքների մասին տեղեկություններ են հրապարակել Սուրեն Պապիկյանը, Տիգրան Ավինյանը, Ալեն Սիմոնյանը Իմ քայլից դուրս եկած Սոֆիա Հովսեփյանը ինչ վտանգ չկա շանս է բարեկամանալու աղացի յենոքյան այսօր հայաստանի հանձնաման կամ հայաստանի ապագայի հետ կապված նոր փուլ է եկել այսինքն ապATERազմական փուլն անցավ եւ հիմա հայաստանում ուզում են ինչ որ Ինտեգրացիոն ծրագիրներ մշակել ինչի համար է անհրաժեշտ է որ Փաշինյանը բարձր լեգիտիմություն ունենա։ Նրանից պահանջում են որ հաստատի լեգիտիմությունը եւ այդ պատճառով էլ գնում է ընտրությունների։ Սարգիս Մնոյանն էլ գրել է՝ ի՞ս դու գիտեք որ Երևանում կախանուտ որտեղ հիջաբ են վաճառում։ Ты чего творишь у меня на районе? Мир вообще-то. Пацанов моих стравливаешь։ Это уже мои пацаны, вернее, один мой, другой ничейный. Я дичегоди слышу, но поллесиу согласится старшим братом. Арош. Октатер Հայկ Մարտիրոսյան Թուրքիայի Պետական Ներկառուցական Կորպորացիան, որը ներկայացնում է Թուրքիայի Կառավարության Քաղաքական Շահերը եւ Թուրքիայի Պետական Մտեցումները, հստակ հայտ է ներկայացնում Հայաստանի Գլխաքաղաքի Երևանի նկատմամբ։ Սա պատահական եւ աննշան տեսանյութ չէ։ Թուրքիան սրանով հող է նախապատրաստում առաջիկայում ակնկալվելիք հարցակման համար որպես բացատրություն պատմական հողմանելու համար։ Բացի դա վարվում է հստակ քաղաքականություն Հայաստանը որպես թուրքական չակերտավոր պատմական տարածքներ կազմած միջազգային ռոպոգանդա։ Եսը արվում է հատկապես ապերազմից հետո այն մտնորշում եւ Հայաստանը պրոթուրքական քառավարական քարոզե վարում։ Օկտաբեր Կարին Տոնոյանը կիսվել է Թուրքիայի պաշտպանության նախարարի հայտարարությամբ, որ իրենց ադրբեջանցի թուրքերի այդ միասին աթում են հայերին, եւ տակը դրել են նաեւ ռազմական փորձագետ Արթուր Եղեազարանի գրառումը, իսկ ոմանք հայաստանում սեր եւ խաղաղություն են խարوزում սրանց նկատմամբ։ Նժդեհը մի լավ աֆորիզմ ունի. «Թույլիսերը կծնան քե սիրում է ուժը»։ Պետք է ուժեղանանք ամենձևով քանակով վորակով ռազմականով միասնականությամբ համախմբում հանքագիտության հաղթարարելով կրթվելով ինքնաճանաչմամբ հայենաճանաչմապաշգային ու համամարտական բարոյականով հոգեպես ոգեպես հայենասիրությամբ զարգանալով զարգացնելով եւ այնու ամենայնիվ Թուրքիան եւ Ադրբեջանը պետք է կորցանվեն այդ դրանից հետո թուրքին կսիրեմ բարի գիշեր սпасելիկտեր հայ ամերիկյան դաշտում միջազգայնագետ Սուրեն Սարգսյան միջազգայնագետ Սուրեն Սարգսյան ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի հայկական հանձնախումբը ծորագրահավաք սկսեց պանջելով Բայդենի ճանաչել ցեղասպանությունը ապրիլի 24-ին ընթացած պայքարը թեժանում է նման նամակը արդեն իսկ Բայդենին ուղղել են 38 սենատորներ հիմա կոնգրեսականների հերթն է անստոխ շափաթը համungkap Քրիստոսի Սուրբ հարության տոնին չենք խոսում այն մասին որ 5000-ից ավելի զոհեր ունեցող հայ ընտանիքերում ստիփացային ձուն կնել հաթա 200 դրամով Շապաթը համընկավ նաև մայրության եւ գեղեցկության տոնին։ Ոստիկանները շատ լավ շնորհավորեցին։ Նարեկ Մալյան Կառավարության մոտից բերման է ենթարկվել 15 քաղաքացի, նրանցվում պատերազմի զոհերի հարազատներն են։ Դե ի՞նչ, տղամարդկանցով կոնեիչնենք ոստիկանության բաժիններ, ձերփակալված կանանց ազատելու կանայք հետևյալ բաժիններում են։ Նոր նորմալացիա։ Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիկ Իիշխանյան՝ հիշողություն։ Հայրը Սրաֆայել Իիշխանյանը ծնվելով Երևանում իր պատանեկությունն ու երիտասարդությունը միջև բանակ զորակոչվելն ու պատերազմին մասնակցելը անցկացրել է 2030-ականների Երևանում։ Նրա մտերիմ ընկերներից է եղել 5 Երևանի Ահուսարսապ Չորնի Աբիգը հայրս ինքն պատմել է իր եւ իր ընկերների արկածների այդտվում միլիցիայի հետ ունեցած մեغمասած ոչ բարեկամական հարաբերությունների մասին։ Ինչու հիշեցի այս ամենը։ Տեսնելով այսօրվա ճակերտավոր հայենի ոստիկանության ճակերտավոր հերոսական պահվածքը խաղաց ցուսարականց հանդեպ, այնэл ավանդական հայկական կանանց եւ մայրերի օրը, հիշեցի հորս խոսքը. փոքր ժամանակ երկու բանից էի զզվում՝ ճանջերից եւ միլիցեից։ Նորից Արսեն Բաբայան, ամո ձեզ, միլիցիոներներ, օկտատեր Ալեն Ղևոնջյան։ Այն ինչ տեղի է ունենում այսօր Հայաստանում կարող է հանգեցնել տեղային քաղաքացիական բախումների ու ոստիկանների բարձած աշխատավարձները դա չեն զսպի, որpes արդյունքը կարող է հանգեցնել նաև Հայաստանի հանրապետության կազմալուծմանը։ Ես Ձեր անասուն տեսակը, իշխանությունը ողնելու համար պետությունը կորցանեց։ Հետգրություն։ Իրականում սրանք էսպես են անում, որ քաղաքացիների համար պետություն չլինելը դառնա souverain վիճակ ու մարդկանց համար երկրի հարևաններից մեկին հանձնելը, եթե ստացվի, է ստացվի որևէ կերպ ցավը լի չեն գալվի։ Դե ինչ, այսպատ այսքանը կհանդիպենք։